Բարև ձեզ, սկսում ենք նոր աշխատանքային շաբաթը, Հայաստանի Հանրային Քաղաքական Շրջանակների Ուշադրության Կենտրոնում շարունակում է մնալ Հայաստանի Վարչապետի անցած շաբաթվա վերջին տված մեծ ասուլիսը, որի ընթացքում նա պատասխանելով Հայաստանի և Սփյուռքի քաղաքացիների հարցերին անդրադարձավ բազմաթիվ թեմաների, առաջին 30 րոպեների ընթացքում փորձելու ենք հասկանալ, թե ինչ հաղորդագրություններ ժամանակակից տերմինաբանությամբ ասած ինչ մեսիջներ հղվեցին դեպի հյուսիս, դեպի արևմուտք, դեպի մեր հարևանները և ընդհանրապես ինչ արձանագրումներ կարող ենք ունենալ այդ ասուլիսից հատկապես և առավելապես ռեգիոնալ կայունության, խաղաղության, անվտանգության համատեքստում։ Սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես հիմա զրուցելու եմ Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ, բարև ձեզ։ Աստո բարև։ Սկսենք ասուլիսից, դուք ինչ արձանագրումներ ունեք, ընդհանրապես և ռեգիոնալ կայունության համատեքստում մասնավորապես։ Ընդհանրապես կարծում եմ, որ հարցազրույցը միտված էր արտաքին աշխարհին ցույց տալու Հայաստանի Հանրապետության ժողովրդավարության անկասելիությունը ու բացառիկությունը, և դա միանշանակ գնահատվելու է, և քաղաքակիրթ աշխարհը ցույց է տալու որպես օրինակ Հայաստանին, որ վարչապետը ուղիղ 8 ժամ 45 րոպե շփվում է իր քաղաքացիների հետ։ Այս դրական քայլ էր, ճիշտ քայլ էր, բայց այսպիսի մեկնաբանություններ կան, որ դա ռուսական ֆորմատ է և չարժեր այդքան նստել։ Գիտեք, մարդիկ կան, որոնք ցանկացած բանում փորձում են ինչ-որ վատ բան տեսնել, այդպիսի մարդիկ կան թե արևմտամետների, թե ռուսամետների մեջ, և կարող են ցանկացած ենթատեքստ կպցնել, բայց առաջին հերթին դա ժողովրդավարություն է, երբ որ մարդիկ, անկախ նրանից այդ Ռուսաստանում է, Չինաստանում, թե Հարավային Կորեայում, երբ որ մարդիկ ուղիղ կարողանում են իրենց ղեկավարին հարցեր տալ, դրա անունը ժողովրդավարություն է, ուտող ուրիշ բաներ չօրինեն։ Եվ ես կարծում եմ, ուրիշ ինչ արձանագրումներ։ Երկրորդ արձանագրումը նաև այն էր, որ վարչապետը առաջին ձեռքից սկսեց իմանալ ժողովրդի իրական մոտեցումները, ձևակերպումները, երկրում առաջացած խնդիրները, և այդ ուղղությամբ սկսի մտածել, ինչը շատ դրական է նաև ներքին ներքաղաքական առումով։ Թերությունն այն է, որ այո, 8 ժամ 45 րոպեն շատ է, և անգամ ես, որ քաղաքականության մեջ եմ ու պարտադրված եմ այդ նայելու, բավականին դժվար էր այդ ամեն ինչը, մինչև վերջ նստել, նայել, լսել ամեն բառը, գնահատել, ես կարծում եմ, որ այդ նույնը կարելի է անել շատ ավելի կարճ ֆորմատներում, բայց համարում եմ սեփական ժողովրդի հետ նման զրույցը, որևէ մեկ ինչ մերժելը ու հնարավորն է շատ հարցերին պատասխանելը դրական։ Չէի ասի, որ այդ ասուլիսում նոր գաղտնիքներ բացվեցին, կամ հայտնություններ տեղի ունեցան, կամ կային բաներ, որոնք ոչ մամուլը, ոչ քաղաքական դաշտը, վերլուծական դաշտը չէին անդրադարձել, ոչ, ամեն ինչ պարզ ու հասկանալի էր, բոլոր մտքերի հետ չի, որ համաձայն եմ, բազմաթիվ մտքերի հետ համաձայն չեմ, բայց ես կարծում եմ, որ մարդիկ, ովքեր տեսակետ ունեն ասելու, այդ տեսակետները քաղաքական դաշտում պիտի գնահատես, անկախ նրանից այդ տեսակետները քեզ են վերաբերում, թշնամաբար են, բարեկամաբար են, թե ինչ, որտեղ մենք գտնվում ենք այնպիսի տուրբուլենտության շրջանում, որ նման տեսակետներ են էլ առաջի դեմքից լսելը գերկարևոր է։ Ինչ մեսիջներ հղվեցին իմ ասած ուղղություններով դեպի հյուսիս, դեպի արևմուտք, դեպի մեր հարևանները, թերևս սկսենք հյուսիսից, քանի որ վերջին շրջանում շատ է խոսվում այս մասին, Հայաստան-Ռուսաստան հարաբերություններ, Հայաստան-ՀԱՊԿ հարաբերություններ։ Ամբողջ խնդիրը նրանում է, որ մեսիջները, որը հղեց վարչապետը, շատ զգուշավոր էին, և կարելի ասել, որ որևէ նոր մեսիջ չհղվեց այդ երկար հարց ու պատասխանի ժամանակ։ Այսինքն այն, ինչ որ վարչապետն ասել էր ԵՄ-ի համաժողովի ժամանակ, որ Հայաստանը պատրաստ է ինտեգրվել Եվրոպային, այնքան ինչքան Եվրոպան կհամարի հնարավոր, որ Հայաստանը դուրս չի գալիս ՀԱՊԿ-ից, այլ ՀԱՊԿ-ն է դուրս գալիս Հայաստանից, որ մենք չենք մերժում ՀԱՊԿ-ին, այլ ՀԱՊԿ-ը չի ճանաչում մեր սահմանները։ Այսինքն թե Եվրոպայի ուղղությամբ, թե Ռուսաստանի ուղղությամբ, և թե Հայաստան-Ադրբեջան փոխհարաբերությունների ուղղությամբ, գուցե ժամանակն է այդպիսին, որ չափից ավել զգուշ է լինել պետք, որովհետև պատրաստվում են նոր բանակցություններ, նոր փաստաթղթեր են դրվում շրջանառության մեջ, Ադրբեջանը մերժում է տարբեր հարթակներ, ու այս հարթակները
ներում գործընթացները ինչ զարգացում կունենան, պետք է շատ զգուշ լինել, որևէ բառ բաց չթողնել, որ պատրվակներ չառաջանան, բայց այս ուղղությամբ նաև կա հստակություն, եւ ես կարծում եմ, որ այս իրավիճակները պարտադրում են, որ ինչ որ պահի վարչապետ արդեն հստակ ուղություններով, կոնկրետ Ռուսաստանի մասով, ՀԱՊԿ-ի մասով, հստակ ուղություններով հստակ տեսակետներ ասի։ Ամեն դեպքում նա ասում է, թե Հայաստանն ամեն ինչ անելու է ՀԱՊԿ-ին հասկանալի լինելու եւ ՀԱՊԿ-ին հասկանալի դարձնելու համար։ Այսինքն սա նշանակում է, թե դեռ անհասկանալի հարցեր կան Հայաստան-ՀԱՊԿ հարաբերություններում, թե սա հնարք է մանյովր է ժամանակ շահելու համար այս միջոցին, ծմեռնամուտին, Ռուսաստանի ագրեսիան զսպելու նպատակով։ Կարծում եմ, որ վարչապետը հաշվի առել հենց ձեր ասած հանգամանքը, ծմեռնամուտին, Ռուսաստանի տարբեր ուղություններով երևացող եւ աներևույթ ագրեսիան, կանխակալ փորձելու դրա դեմը դիմակայելու կամ ժամանակ շահելու առումով, բայց ընդհանուր ենթատեքստում ես չեմ կարծում, որ մենք դրանով տնտեսական կամ մեր ներքին կյանքին վերաբերվող որոշակի ագրեսիայի առաջը առնում ենք, բայց ռազմական ագրեսիայի առաջը ընդհակառակը ես կարծում եմ, որ ՀԱՊԿ-ից դուրս գալով է, որ մենք կարող ենք մեր դեմ ակնկալվող կամ նախապատրաստվող ռազմական ագրեսիայի հնարավորությունը այլ ավելի բարդացնել։ Այսինքն ավելի պարզ ասած, Ադրբեջանին որպես պետություն Հայաստանի դեմ հրահրում են Ռուսաստանը եւ Թուրքիան։ Եվ եթե Հայաստանը դուրս է գալիս ՀԱՊԿ-ից եւ արագ սկսում է ինտեգրվել եվրոպական եւ արևմտյան կառույցներին, Հայաստանի վրա հարձակում Ադրբեջանի կողմից կնշանակի Ռուսաստանի ու Թուրքիայի հրահարման հարձակում արևմուտքի վրա։ Սա լրացուցիչ խնդրեմ է առաջացնելու Իլհամ Ալիևի համար, որտեղ Իլհամ Ալիևը մինչև այս օրը, մինչև այս վերջի ժամանակները բոլոր հարթակներում փորձել է ցույց տալ, որ ինքը վստահելի գործընկեր է եւ իր ուղղվածությունը դեպի քաղաքակիրթ աշխարհը, դեպի արևմուտք է, այ Հայաստանն է, որ Ռուսաստանով, ՀԱՊԿ-ով, ԵԱՏՄ-ով եւ այլ կառույցներով անկայունություն է վերում։ Հակառակը վերջին շրջանում մերժում է եւ Միացյալ Նահանգներին, եւ Ֆրանսիային, եւ ավելի շատ տեղավորվում է ռուսական հարտությունների։ Գիտեք, օրինակ ես կարող եմ վերջի շրջան համարել այն, որ Արայք Հարությունյանը պիտի մեկներ Սոֆիա հանդիպումների, եւ այդ ժամանակ Ռուսաստանը պարտադրում էր Արայք Հարությունյանին, որ չգնա, եւ Արայք Հարությունյանը չգնաց, իսկ Ադրբեջանն ասում էր այո։ Այսինքն Ադրբեջանը խաղում էր այս խաղը։ Բոլոր արևմտյան առաջարկներին Ռուսաստանի դրդման պիտի Հայաստանն ասի ոչ, իսկ ինքը արևմտյան առաջարկներին ասի այո, այդ արևմտյան առաջարկներում լինելով ինքը լավը։ Բայց այդ ձերասած շրջանին հաջորդեց հաջորդ շրջանը, երբ որ սկսեց մեղադրել Ֆրանսիային միակողմանիության մեջ, հետո սկսեց միակողմանիության մեջ մեղադրել Միացյալ Նահանգներին, ըստ էության մերժել այդ երկու հարթակներն էլ, եւ ասում էր՝ գրանդարը գնում եք, ինչ եք անելու, եկեք։ Դա շատ բնական բան է, որ Ադրբեջանը սպասարկում է իր պետական շահը, եւ այդ պետական շահը սպասարկելու առումով փորձում է լավ հարաբերություններ ունենալ կամ հարաբերությունները չփչացնել թե արևմուտքի, թե Ռուսաստանի հետ, այդ ենթատեքստում օգտագործելով բոլոր հնարավորությունները, եւ ինչ որ պահի շռում է նաեւ իր ունեցած շահի եւ կորուստների փոխհարաբերությունը։ 2020 թվականից սկսած հստակ պայմանավորվածություն է եղել, ինչի մասին ես բազմաթիվ անգամներ խոսել եմ, եւ Ռուսաստան-Թուրքիա փոխ համաձայնության շրջանակում պիտի տարածաշրջանը կիսվեր, ու պիտի տարածաշրջանը կիսվեր Ռուսաստանի ու Թուրքիայի մեջ, որտեղ հիմնական կորցնողը պետք է լինեինք մենք։ Այսինքն Լեռնային Ղարաբաղի բնակչությունը պիտի ունենային ազգային փոքրամասնության կարգավիճակ ադրբեջանական անձնագրով Ադրբեջանի կազմում, Հայաստանի Հանրապետության բնակչությունը պիտի ունենային ազգային փոքրամասնության կարգավիճակ Ռուսաստան անձնագրով Ռուսաստանի կազմում, այնպես ինչպես Թաթարստանը։ Այս շատ պարզ պրակտիկ պայմանավորվածություն է, որին Հայաստանի Հանրապետության ժողովրդի դիմադրողականության, հայ զինվորի խիզախության արդյունքում կարողացանք դիմակայել, որին առ այսօր Ռուսաստանն ու Ադրբեջանը չեն հասել։ Եվ իրենք այդ իրենց փող պայմանավորվածության շրջանակում փորձում են գործել։ Այդ գործողությունների ընթացքում իրենց դիմադրում է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ընտրություններում իր տված քվեյով,
Եվ հավաքական արևմուտքը հանձինեց Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի։ Ադրբեջանը սկզբից գնում էր չկամությամբ, բայց այդ հարթակներ ցույց տալու համար, որ ես ձեր հետ եմ, հույս ունենալով, որ ռուսական իշխանությունները կստիպեն Հայաստանին, եւ Հայաստանը չի գնա այդ հարթակներ, եւ ինքը այդ հարթակներում էլ մաքուր դուրս կգա, որտեղ ինքը տնտեսական ու բազմաթիվ լծակներով ուզում է այդ երկրների հետ լավ հարաբերություններ ունենա։ Եվ մինչեւ 2021 թվականի սեպտեմբեր ամիսը Հայաստանի իշխանությունները խաղացին այդ խաղը։ Հետ քայլեր, մի քայլ առաջ, երեք քայլ հետ անելով։ Այսօր էլ քայլ առաջ հետ քայլ են անում։ Ու այստեղ է, որ ես ասում եմ, վարչապետը պիտի կոնկրետություն մտցնի։ Պիտի այդ հապկից դուրս գալը դառնա նաև վահան մեր համար։ Այդ հապկից դուրս գալը միևնույն է, այսպես թե այնպես, մենք ո՞ր հապկի մեջ ենք։ Մենք մի ռազմավարական դաշինքի մեջ ենք, որը չի ճանաչում իր ռազմավարական դաշնակցի այսօրվա գոյություն ունեցող սահմանները։ Հետևաբար ինքը այդ ռազմավարական դաշնակցի ո՞նց է պաշտպանելու։ Իսկ ինքը չի ճանաչում, որտեղ հապկ ասածը գոյություն չունի, գոյություն ունի Ռուսաստան։ Եթե Ռուսաստանը ճանաչում է 91 թվականով Հայաստանի Հանրապետության սահմանները, այդ հապկ անդամ մյուս երկրները կամ միջազգային հանրությունը կամ ՄԱԿ-ը կարող է ասել, այդ դեպքում ինչի՞ չես ճանաչում։ Ուկրաինայի Հանրապետության 91 թվով ճանաչված սահմանները։ Չէ՞ որ Ուկրաինան էլ է նույն բանն ասում, արևմուտքը Ռուսաստանի ինչ է ասում։ Ասում է 91 թվի ճանաչված Աստանայի համաձայնագրով ճանաչված սահմանները Ուկրաինայի պարագայում էլ ճանաչի, այդ դեպքում ղրիմնել է դառնում Ուկրաինային։ Այսինքն Ռուսաստանը այս պարագայում չի ուզում ճանաչել Հայաստանի 91 թվի սահմանները, որպեսզի չճանաչի նաև Ուկրաինայի սահմանները։ Դուք ասում եք, հապկից դուրս գալը մեզ համար վահան կլինի, իսկ հնարավոր չէ, որ հակառակը լինի, եթե հապկից դուրս ես գալիս, այս պարագայում Ռուսաստանի, Ադրբեջանի, Թուրքիայի ձեռքերն ավելի բացվում են։ Այս պարագայում ինչ կունենանք։ Հա, ունենք որոշակի աջակցություն, ունենք Ֆրանսիայի աջակցությունը, ունենք Հնդկաստանի, ու ռազմական այդ պայմանագրերը նկատի ունեմ, բայց արդյոք այս պահին մեր դիմադրողականությունը բավարար է։ Ես հասկանում եմ, որ պատերազմից հետո ի դիմադրողականությունը չէ, որոշակիորեն բարձրացել է, բայց արդյոք բավարար է այս պահին։ Իսկ դուք կարծում եք, որ Ռուսաստանը մեզ աջակցելու է։ Չէ, ես հապկը մեզ աջակցելու է։ Հապկում արդեն որոշում կա։ Հապկում մեզան մեր մասով վաղուց որոշում է կայացված, որ Հայաստան պետություն 2020 թվականից սկսած, որ Հայաստան պետություն որպես այդպիսին ինքնություն պիտի գոյություն չունենա, այդ պիտի բաժանվի երկու մասի՝ Լեռնային Ղարաբաղի հայ բնակչություն ազգային փոքրամասնության իրավունքով եւ Հայաստանի հայ բնակչություն ազգային փոքրամասնության իրավունքով Ռուսաստանի կազմով։ Մեր մասին որոշումը կայացված է Թուրքիան ու Ադրբեջանը, այսօր Ռուսաստանից դա են պահանջում։ Այսինքն այնտեղից սпасելիք զրո է, այդ դաշտում մեր հարցը, խնդիրը լուծված է, այդ ուղղությամբ մտածելը անհետեթ է, ինչքան էլ խելոք փորձենք մտածենք, ինչքան էլ փորձենք ցույց տանք, որ մենք զգուշավոր ենք, այդ արդեն որոշված, վերջացած բան է, այն թևում մենք անելիք չունենք, այսօր Ռուսաստանը մեզանից ինչ է ուզում, այդ միջանցքը, ինքը չի թաքցնում, որ այդ է ուզում, ինքը նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետ է ուզում, այն դեպքում, որ այդ 9-րդ կետի հետ կապված բոլոր 8 կետերում, որտեղ ինքը ու Ադրբեջանը պարտավորություններ ունեին, չի կատարվել ու ինքը ոչ մի բան չի ասել։ Այսօր մենք մնում ենք այդ Ռուսաստանի հետ նույն հապկում, ինչ սпасելիքով, որ ինքը գալու է մեզ փրկի, ինքն է ուզում մեզ կործանի։ Մենք պիտի այլ տեղեր երկեր բրտնենք, եւ մենք այդ երկը պիտի գտնենք մեր մեջ։ Մենք պիտի դիվերսիֆիկացնենք մեր տնտեսությունը, մենք պիտի հզորացնենք մեր բանակը, մենք պիտի նոր սպառազինություն գնենք, մաքսիմալ շատ։ Հիմա Ռուսաստանը մի կողմից անընդհատ եւ շարունակաբար գրեթե ամենօրյա ռեժիմով հույս է հայտնում, որ Հայաստանը կմնա հապկում, կշարունակի աշխատանքը հապկի շրջանակներում, մյուս կողմից փակում է Լարսը։ Այսինքն կարող ենք ասել, որ սրանք, եթե առայժմ ռազմական համարենք ավարտված, հա, մեր խոսակցություն ռազմականի մասով, տնտեսական մասով արդեն ունենք որոշակի նախանշաններ այն մասին, որ այստեղ մեր նկատմամբ տնտեսական լծակները սկսում են աշխատել։ Փոքր դադարից հետո կվերադառնանք վարկյաններ անց։ Ես ասեմ Սազա Զրուցն Ֆրինյուզի եթերում, ես զրուցում եմ Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ, մենք ռազմականից հետո անցանք տնտեսական հնարավոր պատժամիջոցներին։ Ես կարծում եմ, որ մենք պետք է դուրս գանք նախ այդ ԱՊՀ կոչված հանգամանքից եւ հետո հապկից,
Երատմեիցն է։ Այո, որովհետև այդ ապա ասացի մասով հենց Վլադիմիր Պուտինն էր մի երկու ամիս առաջ իր հարցազրույցներից մեկում ասաց, որ այդ երկրները ինքնուրույն գործնեության հնարավորություն չունեն եւ իրանք կախյալ գաղութային կարգավիճակում պիտի լինեն, իսկ ԱՊՀ-ն անկախ երկրների է։ Այսինքն Պուտին մեզ չի տեսնում անկախ, ինքը տեսնում է մեզ հնարավորություն չունեցողներ, որ կախված են իրենից։ Այսինքն ինքը տեսնում է գաղութային համակարգ։ Ընդհանրապես այդ համակարգի մաս լինելը, ՀԱՊԿ-ի, ԱՊՀ-ի մաս լինելը, անհետեթ է, որովհետև այդ համակարգում գոյություն ունեցող լիդերները, ովքեր իրենց լիդեր են համարում, Ռուսաստանի նախագահ Պուտինը եւ Բելարուսի նախագահ Լուկաշենկոն, որը կցորդ է ուղակի այսօրվա վիճակում ու ոչ մեկը լուրջ չի ընդունում, իրենք հստակ իրականությունից կտրվել են։ Վերջի հարցազրույցում Ռուսաստանի նախագահ Պուտինը ասում է, որ պատերազմները չարիք են ու դու դրանք արագ դադարեցնել են պետք։ Տպավորություն է, որ Ուկրաինան է հարցակվել իր վրա, ոչ թե ինքն է հարցակվել այդ երկրի վրա։ Այդ չարիք համարող մարդը Ուկրաինայում շարունակում է պատերազմ ու ուզում է այնտեղ հաղթանակի հասնել։ Ինքը հարգում է Դոնբասի ու Լուգանսկի ինքնորոշման իրավունքը, իսկ Լեռնային Ղարաբաղի պարագայում այդ համարում է Ադրբեջանի մաս։ Ինքնությունից, տրամաբանությունից կտրված մարդու մեղմ ասած բարբաջանք է, թողիզներեն են մարդիկ, ովքեր հարգում են Պուտինին։ Կամ Ռուսաստան, կամ Բելարուսի նախագահ Լուկաշենկոն ասում է, Հայաստանը առանց հիմնավոր պատճառների բոյկոտում է ՀԱՊԿ-ի համաժողովը։ Լսեք, դուք ձեր ռազմավարական գործընկերոջ երկրի սահմանները չեք ճանաչում, այդ երկրի վրա հարձակվում են, դուք որևէ քայլ չեք անում, անգամ չեք դատապարտում, ասում եք առանց հիմնավոր պատճառների։ Այսինքն այս մարդը մտածելով է ասում, թե ասում է ասելու համար, ու մենք ուզում ենք կապնվենք այդ համակարգի մեջ ու հույսեր ունենք, որ այդ համակարգից մեզ կօգնեն, մենք այդ համակարգից մաքսիմալ արագ պիտի դուրս գանք։ Այո, եկող տարի լուրջ ընտրություններ են Ռուսաստանում, Ռուսաստանում կարող են ընտրություններ տեղի չունենալ նաև, այսօր Ռուսաստանի վերնախաղում արդեն խոսում է, որ պատերազմական իրավիճակից ելնելով կարող է եւ ընտրություններ չանել, որտեղ իրենք համարում են, որ ընտրությունների պարագայում որոշակի պայմաններում կարող է ազատություններ տրվել մարդկանց քարոզարշավի համար, ու հետո նոր պրիգոժիններ կարող են հայտնվել։ Այս դեպքում շատ զգուշանում են այդ ընտրություններից, ու կարող է այդ ընտրությունը իսկապես լուրջ քննարկվում է։ Լուրջ քննարկվում են վերինողակներում ընտրությունները հետաձգել պատերազմի հետ կապված։ Փոխարենը սպասում են Միացյալ Նահանգների ընտրությունները։ Փոխարենը սպասում են, այո, Միացյալ Նահանգների ընտրություններին, թե այնտեղ ինչ կարող լինի, կարող է լինել, եւ Ադրբեջանն էլ է դրան սպասում, եւ Թուրքիան էլ է դրան սպասում։ Այս տուրբուլենտության պարագայում մեր անվտանգությունը ավելի ապահով դարձնելու միակ տարբերակը անմիջապես այն երկրների, ովքեր Հայաստանի ինքնիշխանություն են, նրա սահմանները, նրա տարածքային ամբողջականությունը ճանաչում են, այդ երկրների հովանոցի տակ մտնելն է, ուղի հովանոցի տակ մտնելն է։ Ռազմական, քաղաքական, տնտեսական, տնտեսականից սկսած, վերջացած քաղաքականով, վերջացած ռազմականով, բոլոր ուղություններով մաքսիմալ սկսենք ինտեգրվել, եւ այդ ինտեգրման գործընթացը օգտագործենք մինչեւ տարվա վերջ, եկող տարվա նոյեմբեր մաքսիմալ սպառազինություն բերելու։ Բնական է, չէ՞, որ մինչեւ եկող տարի Ռուսաստանը մեզ սպառազինություն չի տալու։ Բնական է, որ Ռուսաստանը մեր հետ կապված խնդիրներն արդեն լուծել է, ձեռները լվացել է, ուրիշ խնդիր։ Մեզ մնում է այլ տեղից, այլ տեղը որտեղ է, որտեղից քիչ է, շատ է, լավ է, վատ է, ուժեղ է, հզոր է, ինչ իրենք հեգնում են բաստիոնների մասով, ասում են դրա կամպիտան զենքեր է, պատկերացրեք։ Բայց այս ուղղությամբ էլ ոչ միայն մենք իրենք են քայլեր ձեռնարկում, տեսեք այսօր հանդիպում են երեք երկրների Վրաստանի, Ադրբեջանի, Թուրքիայի պաշտպանության նախարարները, եւ ակնհայտ է, չէ՞, որ այդ քննարկող հարցերից մեկը պիտի լինի Հայաստանի սպառազինվելու հարցը, այստեղ կարևորվում է Վրաստանին, եւ ակնհայտաբար պիտի համոզեն Վրաստանին, որպեսզի հուսալի միջանցք, հուսալի ճանապարհ չդառնա Հայաստանի համար ռազմամթերք ներկրելու համար։ Դա միանշանակ է, որ Ադրբեջանն ու Թուրքիան փորձելու են այսօր Վրաստանին, այո, Վրաստանին համոզել կամ Վրաստանին ճնշել, բայց Վրաստանը որպես երկիր իր դիրքորոշումը արդեն կայացրել է։ Վրաստանը նախ ինչքան էլ իրենք պնդեցին 3+3-ը, հրաժարվեց ու իմեջ ստիպված ասում են 3+2, եւ ես հույսով եմ, որ կմնա 3 առանց պլյուսի, և իրականում 3 է առանց պլյուսի, մնացածը Վանո Սիրադեղյանը ասեց մայմունություն է, գեղացու ճարպկություն է, որ ինչ գիտես ինչի մենք գնում ու մասնակցում ենք։ Մենք անկախ նրանից մենք ինչ անենք թե չանենք, քանի Ռուսաստանը չի ստացել այդ միջանցքը, ինքը այդ
լարսն է փակելու, չգիտեմ, հազար ու մի բան է գտնելու։ Ինքը այդ ճնշումներով հասնելու է նրան, որ մենք ռուսական ազնագիր վերցնենք։ Մենք դրան պիտի հակադրվենք, այս շատ պարզ բան է։ Այս այնքան պարզ տրամաբանություն է։ Հասկանում եք, այլ տարբերակ չկա, ինչքան էլ ասենք մարդիկ կան, որոնք ասում են, այ, եթե մենք, օրինակ, երկրորդ նախագահ Սերժ Սարգսյան ասում է, եթե մենք գլխով աշխատեինք ՀԱՊԿ-ի հետ, երրորդ։ Ինքը գլխով, երրորդ նախագահ, ինքը գլխով աշխատեց, չէ՞։ Ինքը գնաց ասոցիացիան համաձայնագիր ստորագրելու, ու ի՞նչ տեղի ունեցավ։ Ինքը գլխով աշխատեց, գնաց Կազան, ու ի՞նչ տեղի ունեցավ։ Այսօրվա պարագայում գլխով աշխատելու դեպքում ի՞նչ էր փոխվելու։ Ոչ մի բան։ Ոչ մի բան, իրենք մեզանից դա են ուզում։ Այսինքն, այստեղ խնդիրը նրանում է, որ մենք պիտի հակադրվենք դրան, դրանով լրացուցիչ հնարավորություններ ստանանք սպառազինություն ձեռք բերելու։ Լրացուցիչ հնարավորություն ստանանք մեր տնտեսությունը իրապես դիվերսիֆիկացնելու, ոչ թե նստեցնենք դրսից այդ եկած Ռուսաստանից փախածների բերած փողերի վրա, որով չգիտեմ, տնտեսական թվեր ցուցանիշներ նկարագրեն, իսկ երկրի բյուջեի զարգացման ծրագրում 0 կետ կա առաջ ընթացի, 0 կետ, որ ուղղությունն ենք մենք զարգացնում, ինչն ենք լոկոմոտիվ համարում, որ ուղղությունների վրա է, որ համախառ ներքին արդյունքը կրկնակի, երրակի, քառակի պիտի ավելացվի, չկա, որովհետև ներդրողը այդ դրսից է։ Հայաստանում եղած փողերը այսօր այն ովքեր ունեն, արդեն սեփականության անօրինական գույքի եւ այլնի դատական պրոցեսների մեջ են, իրենք էլ գործի մեջ փող չեն դնում, վախենում են։ Պետությունն էլ այդ փողերը դնում է, չգիտեմ, տարիներով մնալու է դատական պրոցեսներում, այդ փողերը մեռնելու են, որպես փող զրոյանալու են, այս էլ կոպիտ սխալ քայլերից մեկն է։ Այս գործողությունները մշակել է պետք, հենց այնպես չի, ցուցադրական չի, դրանք թվեր չեն, այդ քերոպյանական մոդելները թարգել է պետք։ Պետք է գնալ ճիշտ ընտեսության զարգացման ուղղությամբ, պետք է գնալ մաքսիմալ շատ զենք այս ընթացքում ձեռք բերելու առնելու ուղղությամբ։ Իսկ եթե հնարավոր է մի պարագայում, եթե ՀԱՊԿ-ից դուրս ես գալիս, եթե քեզ ճնշում են, դու դուրս ես գալիս ԵԱՏՄ-ից, եթե քեզ ճնշում են, դու դուրս ես գալիս ԱՊՀ-ից։ Դրան գումարած նաև ժամանակ ես ունենում, չէ՞։ Ժամանակ ես ունենում այդ ամեն ինչը, ռազմական, տնտեսական, քաղաքական այդ ամեն ինչը դիմադրողականությունը բարձրացնելու համար, բայց մեր մարտահրավերները ռազմական, տնտեսական, քաղաքական հիմա են, այսօր են եւ այստեղ են։ Մեր մարտահրավերները, այ հենց հիմա մենք մարտահրավեր ունենք։ Այ հենց հիմա մենք մարտահրավեր ունենք։ Այդ մարտահրավերը նաեւ որ Ադրբեջանը կարող է հարձակվել Հայաստանի վրա, Հայաստանի սուվերեն տարածքի վրա։ Ենթադրենք, ես քիչ հավանական եմ համարում, բայց իմ համարելը որևէ բան չի նշանակում կամ չհամարելը։ Կարող է հարցակվել, այո, կարող է հարցակվել։ Մենք ինչ պիտի անենք, որ կարողանանք դրան դիմակայել։ Առաջին, ուժեղացնենք մեր բանակը։ Բանակն ուժեղացնելու համար մեզ ռազմական սպառազինություն է պետք։ Այս սպառազինությունը որտեղից առնենք։ Առնում ենք այն տեղերից, որտեղից որ վաճառում են, որտեղի չեն վաճառում, չեն կարողանում առնել։ Այն տեղերը մեզ ավելի շատ կվաճառեն, եթե մենք հապկում ենք, թե մեզ ավելի շատ չեն վաճառի, եթե մենք հապկում ենք։ Բնականաբար, եթե մենք հապկում չենք, ավելի շատ կվաճառեն։ Այս տրամաբանությունը, չգիտեմ, հակադրություն չունի, մեկ։ Երկրորդ, Ադրբեջանը մեր վրա չի հարցակվում նաև ինչ պատճառով։ Այն պատճառով, որ կընկնի միջազգային պատժամիջոցների տակ։ Ովքեր են այդ պատժամիջոցներ կիրառողները։ Բնականաբար Թուրքիան ու Ռուսաստանը չեն։ Իրենք հակառակ դաշտում են։ Պատժամիջոց կիրառողները Միացյալ Նահանգներն է, Եվրոպա, Ֆրանսիա եւ այլը, ովքեր են քարյակով գնացին Գրանադայում թուղթ սլորագրեցին, ովքեր Ադրբեջանի առաջ պահանջ են դնում։ Հետևաբար, քանի որ Ադրբեջանը այդտեղից է վախենում, մենք մաքսիմալ պիտի մտնենք այդ հովանոցի տակ։ Այդ հովանոցի տակ մտնելով Ադրբեջանի խնդիրը ավելի բարձրացնում ենք։ Այդ հովանոցի տակ մտնելու այլ տարբերակել չկա, քան ասել, որ գիտեք, մենք դուրս ենք գալիս ԱՊՀ-ից։ Որովհետև ձեր նախագահ Պուտինը այդ չի տեսնում որպես անկախ պետությունների համագործակցություն։ Ինչ ենք մենք այդտեղ կորցնում։ Կամ մենք դուրս ենք գալիս ՀԱՊԿ-ից։ Մենք չենք ստորագրում որևէ փաստաթուղթ ՀԱՊԿ-ի հետ, որտեղ անհետեթ է ինչ որ երկրի, ինչ որ քաղաքական միավորի, ինչ որ ռազմական միավորի հետ որևէ փաստաթղթի տակ ստորագրել, որը չի ճանաչում քո տարածքային ամբողջականությունը։ Մարտական բետովը թղթերն առած գալիս է, պիտի չստորագրենք դրան։ Իհարկե չպիտի ստորագրեն։ Անհետեթ կլինի, որ այդ ստորագրեն։ Եթե ստորագրելու էին, գնային այդ հանդիպմանը։ Ես համոզված եմ, որ չեն ստորագրելու, որտեվ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հստակ ասաց, որ ինքը զմրանել չի գնալու։ Այսինքն մենք ասել ենք չենք ստորագրելու։
Իրանք մազուտի նման կպած ուզում են մեզ ինչ որ բան բերեն պարտադրեն, որ ասեն տեսեք իրենք չեն անում, որ մեր դեմ ինչ որ քայլեր կիրառեն։ Բայց միևնույնն է, մեր չանելուց հետո էլ իրենք չեն ասելու, որ մենք դուրս ենք գալիս այդ դեպքում, որովհետև իրենք շատ լավ գիտեն, որ Հայաստանի հապկից դուրս գալուց հետո, այդ հապկից դուրս է գալու նաև Ղազախստանը։ Այնտեղ որևէ մեկը մնալու իմաստ ու բովանդակություն չի տեսնում։ Հապկը փլուզվելու է։ Հիմա չգիտեմ, Նիկոլ Փաշինյանը կարող է չի ուզում, որ հապկը մեզանով փլուզվի։ Դա անձնական նախասիրության կամ չգիտեմ ինչի խնդիր է։ Ես գտնում եմ, որ հապկից դուրս գալը մեր անվտանգության երաշխիքներ, մեր անվտանգության երաշխիքը մեկ աշյանով կբարձրացնի։ Դա միան շանակ չի, որ հապկից դուրս գալուց հետո Ադրբեջանը մեր վրա չի հարցակվի այլևս։ Բացարձակ է, այդպես չի, բայց հապկից դուրս գալուց ու դեպի արևմուտ գնալուց հետո այդ հարցակվելու գործընթաց ավելի կբարդանա, որտեղ այդ դեպքում ինքը ուղիղ հարցակվում է արևմուտքի ու Եվրոպայի բարեկամի վրա, ով են ուղղությամբ քայլ է անում, հարցակվում է ինչի համար, որ Հայաստանը դուրս եկավ այստեղից, գնաց այնտեղ, այսինքն դրանով Ադրբեջանը հիմնավորելու է, որ ինքը Ռուսաստանի ձեռքում բութ գործիքց է, պրոքսի պետություն, որը չունի ինքնորոյնություն, որը ասում է, անում է այն, ինչ ասում են Թուրքիան ու Ռուսաստանը։ Իսկ արևմուտքին պետք է, ընդհանրապես չեմ հարցնում, հիմա այստեղ այս պահին պետք է, որ Հայաստանը դուրս գա հապկից։ Նրան ձեռնտու է այս պահը։ Իմ համար բացարձակ միևնույն է, արևմուտքին պետք է թե չէ։ Մեզ պետք է թե չէ։ Ուկրաինայի նախագահ Զելենսկին 1000 անգամ արևմուտքին փաստի առաջ է կանգնեցրել, ինչ որ բան փոկելու համար։ Մենք պիտի փաստի առաջ կանգնեցնենք Ռուսինն էլ, չգիտեմ Բայդենին էլ, Բլինկենին էլ, Կիմ Չին Իրին էլ։ Մենք անվտանգության խնդիր ունենք, մենք ո՞նց ենք պատրաստվում այդ լուծել։ Զենք գնելով ու բարեկամ պետությունների ազդեցությունը մեծացնելով, կամ այդ բարեկամ պետությունների հովանուտակ մտնելով, այս երկու լծակից մաքսիմալ օգտվել է պետք։ Մնացած ուզում ես 8 ժամ հարցազրույց տուր, ուզում ես 12, կասեն, չգիտեմ, Կուբայի նախագահ է, Ֆիդել Կաստրո, կամ կասեն, չէ, շատ առաջադեմ է, շատ բան չի փոխելու։ Հանրության համար, ընդհանուր գնահատականի համար, իհարկե դրական է։ Իհարկե դրական է, այստեղ ասելու բան չունեմ։ Բայց ընդհանուր ենթատեքստում կոնկրետություն է պետք։ Եթե 8 ժամ պիտի բան ասես ու այդտեղ կոնկրետություն չկա, այդ ցույց է տալիս քո զգուշավորությունը։ Իսկ այսօրվա աշխարհի այս տուրբուլենտության պարագայում կողմնորոշումներն են խնդիր լուծում։ Դրական կամ բացասական, բայց կողմնորոշումը, չկողմնորոշումը խնդիր չի լուծելու։ Մեզ ավելի վատ վիճակների մեջ է գցելու։ Այսինքն այն վիճակի, ինչ հիմի կանք։ 3 տարի մենք ամենուր պատերազմի ենք սպասում։ Այսպես չեն ապրում։ Այսպես չեն զարգանում։ Մեր զրույցի սկզբում խոսեցիք այն մասին, որ հիմնական ուղերձներից մեկը ժողովրդավարությունն էր։ Հիմա ժողովրդավարությունը որքանով է առարկայանում որպես անվտանգություն։ Սա մեկ հարց է, քանի որ ժամանակը սպառվել է, անմիջապես հաջորդ հարցը երևի վերջինը տամ։ Նաև խոսեցիք Հանրապետության երրորդ նախագահի մասին, նաև այսպիսի տեսակետ ունի, որ ասում է, եկել են, ասում են ժողովրդավարություն։ Եթե գլխավորը դա է, ապա արդյունքները մենք տեսնում ենք, եթե գլխավորը կոռուպցիայի դեմ պայքարն է, ապա արդյունքը տեսնում ենք, Ղարաբաղի կորուստ, տեսնում ենք Հայաստանի տարածքային կորուստներ, խոսքի ազատության սահմանափակումներ, քաղբանտարկյալներ եւ այլն, եւ ամենակարևորը ասում է, այո, ժողովրդավարությունը շատ պարագաներում խանգարում է երկրի անվտանգությանը, եւ ես չեմ վախենում խոսել դրա մասին, դրանք հակադրության մեջ են մտնում։ Նախ ասեմ, որ ես իմ համար ողջունելի է, որ Սերժ Սարգսյանը չի խուսափում լրատվամիջոցներից եւ տեսակետներ ասում է։ Ի տարբերություն մյուս երկու նախագաների, ովքեր թաքնված են իրենց տներում ու հատուկ են օծնիր պորտով հավնիկ թևով պիտի հնարավորություն ունենա, որ այդ մարդկանց ինչ որ հարց տա կամ իրենց տեսակետը լսի, կամ պիտի Ռուսաստանի դեսպանը լի, չգիտեմ։ Այս առումով Սերժ Սարգսյանը շատ դրական է։ Իր ասած շատ բաներ մտածելու տեղիք տալիս են, բայց շատ բաներ էլ հարցական են։ Ինչ վերաբերում է ժողովրդավարության ու ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի հետ կապված խնդիրներին, ընդհանրապես չեմ կիսում իր մոտեցումը, որովհետև ես կարծում եմ, որ Լեռնային Ղարաբաղը մենք կորցրեցինք, որովհետև չկար ժողովրդավարություն։ Իհարկե Սերժ Սարգսյանը կասի, ժողովրդավարությունը վատ է, որովհետև այդ ժողովրդավարության պարագայում հնարավոր չի 5000 դրամ տալ ու ձայն առնել։ Ո՞ւմ է պետք այն երկիրը, որտեղ դու չես կարող 5000 դրամով քվե առնել։ Բայց երբ որ դու 5000 դրամով քվե ես առնում, այդ երկրի ժողովուրդը իր երկրի, իր պետության համար չի պայքարում։ Էս այնքան պարզ բան է։ Այսինքն մենք կորցրել ենք նրանում, որ մեր քաղաքացուն 5000 դրամ ենք գնահատել։ Եթե Սերժ Սարգսյանը ասի, որ չէ, ինքը չի գնահատել, այդ ուրիշ խնդիր է։ Բայց բոլորը գիտեն, որ այդ էր գնահատել, ու այս փոփոխությունների հիմնական պատճառը հենց այն էր, որ 10 տարի Ռոբերտ Քոչյանը, դրանից հետո նույնքան ժամանակ էլ ինքը
Այդ ժողովրդավարության առումով ոչինչ չարեցին, այդ ամբողջ ընթացքում մենք կորցրեցինք, ամբողջ ընթացքում կորցրեցինք մենք ինքներս հավատը մեր նկատմամբ, մեր պետության, պետականության նկատմամբ։ Մենք հույսներս դրեցինք Ռուսաստանի վրա, այնտեղից ինչ կասեն, իրենք են նշանակելու։ Դաբրոյով իշխանություններ են, այստեղ մերժում են, որ հա, գիտեք ինչ, Ռուսաստանի Զատուլինն ասում է, մեզ դիմել են, մենք չենք օժանդակել։ Մոռացել է, որ Սևլիջի չեցրեցին ընտրություններից առաջ ադրբեջանական զորքերը, որ այստեղ քվե չտան, չենք օժանդակել։ Կամ Հայաստանում չգիտեմ, որ մինչև այդ թե Սերգ Սարգսյանը, թե Ռոբերտ Քոչյանը, թե դրանից առաջ ու հետո իշխանություններն եկել են Ռուսաստանի Դաբրոյով։ Դաբրոյով իշխանությունների պարագայում պետականություն չեն ունենում։ Այդ Սերգ Սարգսյանը ինձանից լավ գիտի։ Դրա համար էլ 2014 թվականին ինքը ուզում էր պոկվեր դրանից։ Իր գիծը նաև երկու նախագահներից տարբերվում է դրանով։ Ու այս առումով ինքը մնացածից տարբերվում է։ Բայց այս առումով, ժողովրդավարության առումով, բացարձակ չեմ կիսում իր տեսակետը, որովհետև ցանկացած երկրի կործանում այդ երկրի ժողովրդավարության ավարտից է սկսում։ Այդ տեսնում եք ինչ է կատարվում Կորեայում, մենք Կորեա չենք կարող դառնալ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին։ Սա ազատ զրույցներ Free News-ի եթերում, ես զրուցում էի Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ, կհանդիպենք։